Անցած շաբաթ համացանցի քննարկման թիվ 1 թեման 5 երեխաների մայր Գեղեցկուհի Գոհար Հարությունյանի ամուսնալուծվելու եւ կրկին ամուսնանալու թեման էր։ Չնայած նրան, որ Գեղեցկուհին հրաժարվել էր պատասխանել լրագրողների հարցերին, Starnews.am-ը կարողացել էր բացահայտել վերջինիս նոր սիրելին։ Հետևելով Գոհար Հարությունյանի Facebook-յան էջին, երևում է, որ Գոհարը ջնջել է ամուսնու մասնակցության բոլոր լուսանկարներն ու հրապարակումները։ Նշենք, որ ընդամենը 1 տարի առաջ Գոհարը նշում էր, որ շատ երջանիկ ընտանիք ունի։ Ամուսինն իր երազանքների արքայազն է, եւ որ չնայած նրան, որ ինքը այլևս չի ցանկանում երեխա ունենալ, գերզբաղվածության եւ արդեն 5 երեխա ունենալու պատճառով։ Միևնույն է, ամուսինը շատ է ցանկանում կրկին համալրել իրենց ընտանիքը։ Հավելենք նաև, որ ընդամենը 1 տարի առաջ Գոհարն իր ծննդյան արարողության ժամանակ լրագրողի հետ զրույցում նշել է, որ շնորհակալ է ամուսնուն իր ծննդյան օրը կազմակերպելու համար, քանի որ ինքը ժամանակ չի գտել այդ ամենն արել էր ամուսինը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։